Լրատվական ռադիոն ներկայացնում է այս հետազոտությունները իրականացնում ենք կապված արտահերթ խորհրդարանական ընտրությունների հետ եւ քանի որ շատ արագ է այդ ամենը կազմակերպում եւ մենք մոտակա օրերին արդեն իսկականացած ենք տնդնելու ընտրություններին, մենք մեր այսպես նյութը մեր շնորհանդեսը անվանել ենք քաղաքական չեփնտած մեկնարկային կայարան, մեկնարկային կայարան։ Եվ այսպես ես մի փոքր մեթոդաբանությունից ասեմ, դեմարդեմ հարցումներ են իրականացվել, հարցումների քանակը 1111, հետազոտության ընտրանքային սխալը 3% և հետազոտության իրականացման ժամանակահատվածը 17-ից 21-ը նոյեմբեր։ Քանի որ բացի մոգական կարուզաշարից ոչ մի բան չի կարող օգնել այս կարճ ժամանակահատվածում գրանցել փայլուն փոփոխություններ, և եթե այդպիսի մոգական արշավներ լինեն, մեր արդյունքները կարող են որոշ չափով փոփոխվել, բայց մենք դրա հետ կապված դեկտեմբերի 1-ից 4-ը իրականացնում ենք հետազոտության երկրորդ փուլը եւ կներկայացնենք ոնց անցավ կարոզարշավը։ Այո, գնահատե քննել 1-ից 5 բալանով ցանկով, թե որքանով են հետեւյալ քաղաքական կուսակցությունները եւ շարժումները ընդդիմադիր։ Հիմնականում բոլորը ստացել են միջին գնահատական, բայց ես խոսեմ ամենաբարձր եւ ամենացածր ցուցանիշներից, ամենացածր ընդդիմադիր կուսակցությունը, ինչպես եւ սպասում էր, դա իմ քայլը դաշինքն է։ Եվ ամենաբարձր ընդդիմադիր ցուցանիշ ստացածը եւս երի սպասելի է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 3.8 բալ։ Դու պատկերացնում ես 1 տարի առաջ ինչքան սյուր էին լինելու այս քո թվերը, այս քո փաստերը։ Սկսած 1 տարի առաջ ցայլա որոշ չափի սյուր, որտեղ այսպիսի կարդինալ փոփոխություններ այս կարճ ժամանակահատվածում դժվար է պատկերացնել։ Դե ոքի 1 տարի առաջ մենք ամենաանդիմադիր գործիչ ունենք Նիկոլ Փաշինյան, Զարուհի Փոստանջան։ Այո։ Հիմա ունենք Պաստորեն ՀՀԿ-ն, նստենք։ Պաստորը всё течёт, всё меняется։ Ահա։ Եվ շատ հետաքրքիր մի փորձ ենք արել։ Չեմամ որքանով է դա ճիշտ կամ սխալ, բայց մեր թիմով որոշեցինք մի հարց ավելացնել, թե խնդրում ենք նշել ում օգտին եք դուք քվեարկել 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին համասնական ընտրակարգով, Եվ այսպես 20.3%-ը նշել է։ Եվ ամենակարևոր հարցը բոլորիս հուզում է, կարծում եմ, դեկտեմբերի 9-ին կանալիք խորհրդարանական ընտրություններին համամասնական ընտրակարգով դուք ո՞ր կուսակցությանը կամ կուսակցությունների դաշինքներին եք պատրաստվում տալ ձեր ձայնը։ Եվ այսպես, իմ քայլը կուսակցությունների դաշինք 68.3%, այստեղ ինչպես ասում էր Նիկոլ Փաշինյանի ցն Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 6.7%, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 1.5%, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 1.2%, Հայերապահական Դաշնակցություն կուսակցությունը 1%, Սաստացրեր Համահայկական կուսակցությունը 0.9%, Քրիստոնյա Դեմոկրատական Վերածնունդ 0.3%, Մենք կուսակցությունների Դաշինք 0.3%, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 0.2%, օրինաց երկիր կուսակցություն 0.1% եւ ազգային առաջընթաց կուսակցություն 0.0%, ոչ մեկ չի ասել։ Եվ հրաժարվել են պատասխանել այս հարցին 12.7% եւ դժվարացել են պատասխանել 6.7%-ը։ Իդեպ նշեմ հարգելի ուղդիրներ, որ մեր նյութում, որը հրապարակել ենք, մենք ունեցել ենք տեխնիկական խոտան այդ աշխատակիցը, որը որ հավաքում էր կուսակցությունների անունը, որպեսի պատրաստել շնորհանդեսը, հայ հեղափոխական դաշնակցությունը գրել է սխալմամբ հայ հեղափոխական դաշինք, որի համար մենք ներեցություն ենք իհարկե խնդրում մեր ունկնդիրներից եւ մեր հասարակությունից, բայց ես նկատեցի, որ որոշ դաշնակցական գործիչներ ակտիվ քննարկում են, թե ինչպես ենք մենք սխալ գրում անգամ անունը, իրականում անունը հարցաթերթում ճիշտ է գրած, կարող են մոտենալ եւ ստուգել, այսինքն այստեղ խնդիր չի կարողանալ, բայց ես կոչ կանեմ իրենց ուշադրություն դարձնել ոչ թե իրենց անվանման ուղագրական սխալներին, այլ իրենց կողմից ստացված քվերներին եւ նրանց պատճառներին, այսքանով անդրադարձը ավարտեմ եւ շարունակեմ, Սաթեն ջան։ Ինչու է քվերկելը նշվար կուսակցության օգտին։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։